Սիրելիներ, կարծում եմ բոլորդ էլ կհամաձայնվեք, որ մեզ եւ որպես անհատներ եւ որպես հասարակություն այսօր չափազանց շատ է պակասում հեզությունը եւ շատ է խանգարում բարկացկոտությունը։ Մենք չենք լսում մեկս մյուսին, չենք հարգում դիմացինի տեսակետը։ Մենք բանավիճում ենք ոչ թե լուծումներ գտնելու համար, այլ դիմացինին հաղթելու։ Հեզ մարդը եւ հասարակությունը լուռ իմաստությամբ արարում է, զարգանում է եւ կատարելագործվում։ Իսկ բարկացկոտությունը միմիայն խանգարում է մեզ եւ գցում հպարտության մեղքի մեջ։ Իսկ հպարտությունը տգիտությունից է։ Հեզությունը մեծագույն առաքինություն է, որը համարվում է իմաստության, ուժի, հասունության նշան։ Սուրբ Հովհան Ոսկեբերանը նշում է. հեզ մարդը նման է զենքով պաշտպանված մարդու, նրա հանդեպ չարի հարվածները չեն գործում։ Իսկ Սոկրատեսը սովորեցնում է. ինքնակառավարումը հեզությունը նույնքան մեծ ուժ է, որքան քաջությունը։ Եվ ամենակարևորը, Քրիստոս երանի է տալիս հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։